Գոհար Հակիրճ, կներկայացնեք, ինչ գործունեություն է ծավալում Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպությունը գործունեություն է ծավալում Հայաստանի 3 մարզերում եւ Երևանում։ Այդ մարզերն են Գեղարքունի, Շիրակ եւ Լոռի մարզերում։ Հայկական Կարիտաս Բարեսիրական Հասարակական Կազմակերպության 2014-2016 թվականի ռազմավարական ուղղություններն են սոցիալական պաշտպանություն, համայնքային զարգացում, հանրային առողջապահություն, միգրացիա, ինտեգրացիա եւ տրաֆիկինգի կանխարգելում, շահերի պաշտպանություն, ցանցային համագործակցություն, լոբինգ եւ արտակարգ իրավիճակների պատրաստվածություն եւ արձագանք։ Այսպիսով մեր առաքելությունն է ծառայել խոցելի խմբերին արժան սիրով եւ սրտացավությամբ, հարգելով յուրաքանչյուր անհատի արժանապատվությունը։ Մեր շահառուների թվում են ծերերը, երեխաները, հաշմանդամները, ինչպես նաեւ սիրահայ փախստականները եւ Եվրոպայից վերադարձողները։ Որքանով տեղյակ եմ, վերաինտեգրման ծրագրեր ունեք, կներկայացնեք, ինչ ծրագրերի մասին է խոսքը։ Այո, մենք ունենք 3 վերաինտեգրման ծրագրեր։ Առաջինը, որը մենք սկսել ենք 2006 թվականից, կոչվում է կայուն վերաինտեգրում կամավոր վերադարձից հետո։ Այս ծրագրի շրջանակներում մեր շահառուները ստանում են օժանդակություն նախորոք որոշված, արդեն դոնոր կազմակերպությունները նախորոք որոշում են տեսակը եւ քանակը օժանդակության, ինչպես նաեւ որոշում են այն մարդկանց, ովքեր դառնում են հետագայում մեր շահառուները։ Կայուն վերաինտեգրում կամավոր վերադարձից հետո ծրագիրը գործում է 2006 թվականի եւ 2006 թվականից եւ վերաբերում է Բելգիայից վերադարձող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այս ծրագրի շրջանակներում նրանք ստանում են սոցիալական բժշկական օժանդակություն, նույնպես օժանդակություն են ստանում նաև վերադարձողներ Եվրոպայից ծրագրի շրջանակներում, նրանք ստանում են նաև բիզնես դրամաշնորներ, իսկ մյուս ծրագրի շրջանակներում, միգրացիա եւ տրաֆիկինգ ծրագրի շրջանակներում շահառուներ ունենք Եվրամիության անդամ ցանկացած երկրից, եւ այս դեպքում նախորդ որոշված են այն մարդկանց անները, ովքեր հետագայում պետք է դառնան մեր շահառուները, իսկ նրանց օժանդակության քանակը եւ տեսակը կլինի դա բիզնես թե սոցիալական, թե բժշկական, որոշվում է հետագայում համաձայն որոշակի չափորոշիչների։ Պաստորեն, վերաինտեգրման ծրագրերում մասնակցում են Եվրոպայից վերադարձածները, ծագումով հայերը։ Այո։ Եվրամիության աջակցության ֆինանսավորմամբ։ Եվ մեր դոնորները տարբեր կազմակերպություններ են։ Եթե կայուն վերաինտեգրում կամավոր վերադարձից հետո ծրագրի դոնոր կազմակերպությունն է հանդիսանում Կարիտաս Բելգիան, ապա վերադարձողներ Եվրամիությունի ծրագրի դոնորն են Մատվերկ հոլանդական կազմակերպությունը եւ Ֆեդասիլ նորից Հոլանդիայի կառավարության այդ միգրացիայի հարցերով զբաղվող բաժինը, իսկ միգրացիա եւ զարգացում ծրագիրը ֆինանսավորվում է ավստրիական զարգացման հիմնադրամի կողմից։ Ծրագրի սկզբից քանի շահառու եք ունեցել թվով։ Ունեցել ենք 204 դեպք եւ 405 շահառու կամ 405 անհատ։ Վերադարձողներ Եվրամիությունի ծրագրի շահառուները ավելի քիչ են, 36 դեպք կամ 52 շահառու, իսկ միգրացիա եւ զարգացում ծրագրի շահառուները 2010 թվականից մինչ այսօր կազմում են 195 դեպք։ Մի փոքր կներկայացնեք երկու օրինակով, թե կոնկրետ ինչ աջակցության մասն է խոսքը, քանի որ նշեցիք նաեւ բիզնեսը իրեն զարգացնելու համար։ Այո։ Նախնական, եթե խոսենք միգրացիա եւ զարգացում ծրագրի մասին, ապա այստեղ շահառուները կարող են ստանալ սոցիալական օժանդակություն, դա որոշվում է կարիքի գնահատումից հետո, թե ինչ տեսք կստանա այս սոցիալական օժանդակությունը, կարող է ստանալ տան վերանորոգման, տան ապրանքգույք պարագաների, անհրաժեշտ կենցաղային տեխնիկայի եւ այլ տիպի օգնություն, եթե ունեն խնդիրներ, ապա բնականաբար ստանում են նաև բժշկական օժանդակություն,
կլինի դա դեղորայքի, թե սարքավորումների տեսքով։ Իսկ եթե շահառուն հետաքրքրված է բիզնես ծրագրերով, բիզնես ներկայացնում է բիզնես պլան եւ ստանում է միգրացիա եւ զարգացում ծրագրի դեպքում անտոկոս փոխառություններ։ Իսկ մյուս երկու ծրագրերի դեպքում նրանք ստանում են սոցիալական օժանդակություն եւ բժշկական օժանդակություն, ինչպես մյուս ծրագրում, բայց այս դեպքում ոչ թե տրվում է անտոկոս փոխառություններ, այլ բիզնես դրամաշնորներ չվերադարձնելու առանց որևէ վերադարձնելու ակնկալիքի։ Իսկ դուք մոնիթորինգ անցկացնում եք տեսնելու համար, թե ինչ արդյունավետություն ունեն ծրագրերը եւ սոցիալական խնդիրները որքանով են լուծվում։ Այո, անցկացվում է մոնիթորինգ ամենամյա եւ մշտական հետեւում են շահառուների հետագա գործունեությանը եւ վերաինտեգրման գործընթացի արդյունավետությանը։ Եվ հիմնական դեպքերում պետք է նշեմ, որ եթե շահառուն օգտվել է անտոկոս փոխառությունից կամ դրամ բիզնես դրամաշնորներից, ապա մեծամասամբ հաջողություն են ունենում անասնապահության մեջ ներդրված միջոցները։ Իսկ վերաինտեգրումը Հայաստան որքանով է ստացվում, հեշտ են վերաինտեգրվում։ Խնդիրները այստեղ այդքան վերաինտեգրման հետ կապված չեն, ինչքան Հայաստանում տիրող սոցիալ-տնտեսական իրավիճակի։ Քանի որ շահառուների մի մասը չի կարողանում այդպես էլ գտնել աշխատանք եւ ոչ մի բիզնես հիմնադրելու ցանկություն կամ հնարավորություն չունի, այդ դեպքում մեր շահառուների փորձը ցույց է տալիս, որ նրանց որոշ մասը փորձում են նորից մեկնել այն երկիր, որտեղից վերադարձել է, կամ դա չհաջողվելու դեպքում մեծ մասը նաեւ մեկնում է Ռուսաստան աշխատանք չգտնելու դեպքում։ Մնացած դեպքերում, եթե այս օժանդակության մասին խոսենք, ապա այո, դա նպաստում է նրանց վերաինտեգրմանը, հատկապես եթե նրանք օգտվում են այդ բիզնես դրամաշնորներից կամ անտոկոս փոխառություններից։ Տոկոսային առումով քանի տոկոսն է վերջնականապես հաստատվում Հայաստանում։ Դա դժվար է ասել, մենք այդպիսի վիճակագրության չենք տիրապետում։ Արտագաղթի հիմնական պատճառը մեր շահառուների տվյալները վերլուծելով կարող եմ նշել, որ սոցիալ-տնտեսական պայմաններն են, մի մասը նաև քաղաքական, բայց շատ փոքր մասը քաղաքական խնդիրների պատճառով է լքել հայրենիքը, իսկ մեծ մասը, որը նոր երևույթ է մեր շահառուների տեսանկյունից, ամենայն դեպս, այն է, որ բժշկական օժանդակություն են գտնում, մարդիկ Եվրոպայում անվճար բժշկական օժանդակություն են ստանում։ Եվ մենք ունենք դեպքեր, երբ մարդիկ գյուղից վաճառելով իրենց գույքը, ունեցվածքը եւ տունը մեկնել են Եվրոպա բժշկական խնդիրները լուծելու եւ վերադառնալու եւ վերադարձել են Հայաստան։